չգիտեմ, այնտեղ փաստաթղթային գույցի խնդիրներ լինեն, պակասեն, բայց այս պահին 103 տեխնացու է։ Ես կարող եմ նաև ասել ցուցակի առաջին տասնյակը, եթե հետաքրքիր է, ցուցակը գլխավորում է հարաբերություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, երկրորդ համարը Արտակ Զեյնալյանն է, երրորդ համարը ես եմ, չորրորդ համարը Ռոմիկ Մխիթարյանն է, հինգերորդ համարը Բորիկ Նազարյանն է, վեցերորդ համարը Ադամյան Անահիտն է, յոթերորդ համարում Մանվել Ղազարյանն է, 8-րդ համարում Ալբերտ Հովասափյանը, 9-րդ համարը Հայկանուշ Ղշյան, 10-րդ համար Տավրոս Սափեյան։ Լավ, ընդհանրապես մինչև 20-ը 11 խոսքը ներողություն։ Ոչ, Վեգալկո ընկերության հովիվքին։ 11-րդ համարը Ռուբեն Մանուկյանը, Ռոբերտ Մանուկյանը ներողություն, 12-ը Քրիստինե Սարոյանը, 13-ը Հովիկ Արսենյանը, 14-ը համարում Մասիս Մելքոնյանն է, 15-ում Ելենա Ասրիյանն է, 16-ը Սամվել Ադամյան, 17-ը Արամ Գեղամյան, 18-ը Սուսաննա Գյուրջան, 19-ը Արսեն Մակվեցյան, 20-ը Սուրեն Ղուկասյան։ Ահա, գործարաններ ունեք։ Նայած ինչ կերպ եք հասկանում գործարաններ, չէ, կարծում չէ, չունենք, խոշոր գործարաններ չունենք։ Իսկ ինք հայի հետ համագործակցություն բան պատկերացնում եք։ Գիտեք, ամեն ինչ կախված է ընտրությունների արդյունքներից, ամեն ինչ կախված է հետագա ընթացքներից, առհասարակ խորհրդարանական մոդելը ինքը իր մեջ կոալիցիաներ է պարունակում, թե իմ քայլի հետ, թե ինչ որ ուրիշ ուժի հետ, ոչինչ չեմ բացառում, չէ, բացառում եմ իհարկե, բացառում եմ, երևի հանրապետություն կուսակցության ամբողջ գործունեությունը ցույց է տվել, որ կա մասնակից ուժ կամ ուժեր, որոնց հետ կոալիցիաները միանշանակ բացառված են։ Գիտեք, այն մարդիկ, որոնք հոկտեմբերի 27-ի դեպքը համարել են 5 ռոմանտիկների կատարած ոչնչագործություն կամ 5 ռոմանտիկների արած սպանություն, այդ մարդկանց հետ միանշանակ հանրապետություն կուսակցությունը չի կարող ունենալ կոալիցիա։ Երևի անուն տալու իմաստ չկա, ապա ինչ ասված է։ Շանսը ինչպես է գնահատում։ Ինչպես բոլոր քաղաքական ուժերը, մենք գնում ենք հաղթանակի, թե ինչ քվեքը դա հասարակությունը, դա արդեն կերևա ընթացիկ։